Պետական եկամուտների կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը շարունակելով պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ բացահայտել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության փոխկապակցված մի քանի դեպք։ ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության, ինչպես նաև ՊԵԿ արտաքին տնտեսական գործունեության մաքսային սպասարկման և հսկողության վարչության, ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման գլխավոր վարչության աշխատակիցները համատեղ ապավեն տերմինալ ընկերության մաքսային հսկողության գոտում մաքսային ձնման են ենթարկել Միացյալ Նահանգներից տրանսշիպիկ ընկերության միջոցով Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանին։ Բացի անձնական օգտագործման առարկաներից հայտնաբերվել է 23 և 507 գրամ ընդհանուր քաշով, 2 փաթեթ, մարիխուանա տեսակի թմրամիջոցի զանգվածների պարունակությամբ և հաշիշի յուղ 24 գրամ քաշով։ Հիշոն մաքսանեգության դեպքով ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում թմրամիջոցների փոխարեն նմանատիպ այլ զանգվածների պարունակությամբ փոխանիված սուրհանդակային առաքանի ստանալուց հետո ձերբակալվել և մաքսանեգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել Հայաստանի Հանրապետության 3 քաղաքացի։ Նրանք ենթարկվել են ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության, որից հետո տեղափոխվել են քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն։ Հարուցված քրեական վարույթի շրջանակում քաղաքացիները ձերբակալվել են։ Տվյալ առաքանին Հայաստանի Հանրապետություն ուղարկող անձի տվյալները պարզվել են։ Ճշտվել է նաև, որ նշված թմրամիջոցները պետք է իրացվեին Telegram-յան ալիքի միջոցով։ Դատանի որոշմամբ ձերբակալված անձանցից ՆԱ-ի բնակության վայրում կատարված խուզարկության ժամանակ վերջինս ներկայացրել է 1 կիլոգրամ մարիխուանա տեսակի թմրամիջոց, ինչպես նաև կոկային տեսակի թմրամիջոցի պարունակությամբ ինքնակպչուն ժապավենով ամրացված 38 փաթեթ 66 գրամ քաշով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում տեղեկություններ են նաև ստացվել, որ Հայաստանի Հանրապետությունը ներմուծվելու նույն անձի անունից ուղարկված թմրամիջոցով առկա ևս 2 առաքանի։ Նշված տեղեկությունները իրացնելիս ՊԵԿ և ԱԱՑ աշխատակիցները համատեղ ապավեն տերմինալ ընկերության մաքսային հսկողության գոտում մաքսային ձնման են ենթարկել ԱՄՆ-ից կրկին տրանսշիպինգի միջոցով ներմուծված սուրհանդակային առաքանիները։ 2 ծանրոցում էլ բացի անձնական օգտագործման առարկաներից հայտնաբերվել են 1035 և 492 գրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոցի պարունակությամբ փաթեթներ։ Հիշալ մաքսանեգության դեպքով Երևանի թաղամասերից մեկում մարիխուանայի փոխարեն նմանատիպ այլ զանգվածների պարունակությամբ առաքանի ստանալուց հետո ձերբակալվել և ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԼԽ-ն։ Վերջինս ենթարկվել է ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության և տեղափոխվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ հարուցված քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է։ Տեղեկություններ են ստացվել նաև, որ ԱՄՆ-ից կրկին նույն անձի անունից Հայաստանի Հանրապետությունը ներմուծվելու թմրամիջոցի պարունակությամբ ևս 1 առաքանի։ Նշված օպերատիվ տվյալները իրացնելիս ՊԵԿ և ԱԱՑ աշխատակիցները ապավեն տերմինալ փակ բաժնետիրական ընկերության մաքսային հսկողության գոտում մաքսային ձնման են ենթարկել ԱՄՆ-ից ուղարկված միջազգային սուրհանդակային առաքանին։ Հայտնաբերվել է մարիխուանա տեսակի թմրամիջոցի պարունակությամբ 2 փաթեթ, յուրաքանչյուրը 530 գրամ քաշով։ Մաքսանեգության այս դեպքով թմրամիջոցի փոխարեն նմանատիպ այլ զանգվածների պարունակության փոխարինված ծանրոցը ստանալուց հետո ձերբակալվել և ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԱԱ-ն, որտեղ վերջինս ենթարկվել է ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության։ ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի և ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակասման գլխավոր վարչության աշխատակիցների հսկողությամբ ԱԱ-ն իրեն պատկանող բջջային հեռախոսահամարից կապ է հաստատել ՎՄԳՄ-ի հետ և վերջինիս հայտնել, որ առաքանի ստացել է և պետք է այն փոխանցի նրան։ Այնուհետև Երևանի թղամասերից մեկում մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմավող փոխարինված զարգվածների պարունակության առաքանին վերցնելուց հետո ձերբակալվել և մաքսանեգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԳՄ-ն։ Վերջինս ենթարկվել է ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության, որից հետո տեղափոխվել է քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ հարուցված քրեական վարույթի շրջանակում վերջինս ձերբակալվել է։ Հիշալ դեպքով ընդհանուր առմամբ ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության և ԱԱՑ տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման գլխավոր վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում շրջանառությունից դուրս է բերվել ավելի քան 4 կիլոգրամ մարիխուանա, 24 գրամ հաշիշի յուղ և 66 գրամ կոկային տեսակների թմրամիջոցներ։ Փաստի արդիվ քնչական կոմիտեում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 399-րդ հոդվածի հանցագործության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքնություն։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են վերոնշյալ թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեջ ներգրաված հնարավոր այլ անձանց շրջանակը պարզելու ուղղությամբ։
պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։